հետևություններ կանենք։ Ձեր թույլտվությամբ պարոն Հովհաննիսյանը հարցը ուղղեց, բայց ըստ էության Հարության այդքան է անհասկանալի խոսքը վերաբերում է Սերժ Սարգսյանի գործին։ Ըստ էության պարոն Հովհաննիսյանի խոսքը վերաբերում է նրան, որ արդյոք օբյեկտիվ է քննի, արդյոք իսկապես դուք համարում եք, որ ձեր բաց թողումը չէր, ինչի արդյունքում գործը հասավ դատարան եւ Սերժ Սարգսյանը արդարացվեց։ Պարոն Հովհաննիսյանը նման հարց չի տվել, պարոն Հովհաննիսյանից կարծում եմ ճիշտ չի այդ հարցը հնչեցնել, եթե դուք եք հնչեցնում այդ հարցը, եթե դուք եք հնչեցնում, ես պատասխանում եմ, որ այդ գործով իրականացվել է լրիվ օբյեկտիվ բազմակողմանի նախաքննություն, եթե ես այդ նույն նախաքննությունը իրականացնելու լինեի, հիմա կանեի նույն գործողությունները, կգնայի նույն ուղղությամբ եւ վստահ եմ կունենայի այն նույն արդյունքը, որը ունեմ։ Իմ մոտեցումը, իմ դիրքորոշումը շատ հստակ է, շատ սպառիչ է սրա վերաբերյալ դեռևս 2020 թվականին ես առիթ ունեցել եմ բավական ծավալուն հարցազրույց տալ, խնդրեմ բացեք, նայեք, հավատացեք, ոչ մի բան չի փոխվել այն ժամանակից։ Պարոն Մայիլյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ դատավորը երբ որ արդեն վաղամության ժամկետի խնդիր եղավ, արագ-արագ սկսեց նիստեր նշանակել։ Դուք այստեղ տեսնում եք, այսինքն նաև դատավորի, այսպես ասած, շտապողականության հետևանքն էր նաև Սերժ Սարգսյանի արդարացման Ես ընդամենը բարձրաձայնեցի իմ մտահոգությունը, որ երկրի նախկին ղեկավարի վերաբերյալ քրեական գործի նախաքննությունը դատարանում իմ կարծիքով իրականացվել է երկար։ Սա իմ անձնական կարծիքն է, կներեք, ես իրավունք ունեմ անձնական կարծիք ունեմ եւ ես հիմա ասում, դա իմ անձնական կարծիքը։ Հիմա սա դուր կգա, դուր չի գա, կհամապատասխանի իրականությանը, չի համապատասխանի իրականությանը, սա այլ հարց է։ Սա Մայիլյան Արտաշեսի հստակ դիրքորոշումը կարծիքն է։ Եվ անդրադառնամ կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովը բարեվարկությունը ձեզ բացասական գնահատական է, այսպես ասած տվել, դուք երկրորդ թեկնածուն եք 5 թեկնածուների մեջ, ըստ ձեզ ո՞րն է առիթ հանդիսացել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, քանի որ ի տարբերություն նախորդ թեկնածուին այստեղ այդքան էլ շատ չմանրամասնվեց, թե որն է բացասական եզրակացության պատճառը։ Եզրակացության պատճառի վերաբերյալ մանրամասնվեց, եթե լսեցիք, ընդամենը մի քրեական գործի հետ կապված չէ, քրեական հետապնդման հարց չի, պարզապես պատշաճ քրեադատավարական ընթացակարգեր են տեղի ունեցել, մարդիկ իրակացրել են իրենց բողոքարկման իրավունքը եւ խոշտանգման գործի ձեր խոշտանգման վերաբերյալ ես մինչեւ այսօր չեմ տեսել վարույթ, խոշտանգման վերաբերյալ վարույթ չկա, եթե կա, խնդրեմ ցույց տվեք այդ վարույթը 1 եւ երկրորդը, եթե խոշտանգման վերաբերյալ լիներ հավաստի տեղեկատվություն, ես իմ խոսքում էլ նշեցի, վճռաբեկ դատարանը չէր գրի առերևույթ, այսինքն ենթադրաբար։ Եթե մի խոսում ենք ենթադրությունների մակարդակում, ենթադրաբար կարող է լինել ամեն ինչ, կարող է լինել խոշտանգում, կարող է ընդհանրապես չլինել խոշտանգում կամ որևէ այլ հանցակազմ։ Շնորհակալություն։